Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Կարող Աղասյան Զվարթնոց օդանավակայանում բրազիլացի քաղաքացու հետ տեղի ունեցած միջադեպը, հա, որ մաքսային ծառայողները ըստ հրապարակման, հա, ստիպել էին խմել, որպեսզի պարզեին արդյոք դա թմրանյութա թե ոչ։ Շնորհակալություն նախ որ շեշտեցիք ըստ հրապարակման։ Շատ շնորհակալ եմ, որ գոնե այդքանը, բայց մի հատ պատկերացնենք, էլի, մաքսային ծառայող, որը մեր հայրենակիցն է, մեր քաղաքացին է, ինքը ստիպում է թմրանյութ խմի, այսինքն մի հատ այդ կադրը պատկերացեք, էլի, մեկ մաքսային ծառայող բացել է բերանը, հա, ցավալի դեպք է եղել, չի կարելի իհարկե այս թեմայով հումոր անել, նախ այդ է պետք արձանագրել։ Երկրորդը, եթե որևէ մեկը ոչ պրոֆեսիոնալ է գործել, իմ կարծիքով անպայման պետք է ենթարկվի պատասխանատվության, բայց եղել է հետևյալը, անձը հավանաբար շատ մեծ հավանականությամբ տեղափոխել է թմրանյութ, մեր ռիսկերի համակարգը թիրախավորել է, որ անպայման ինքը ենթակա է զննության, զննության ընթացքում դուրս են բերվել շշերը, եւ ընթացքում այդ քաղաքացին ենթադրաբար կասկածները ցրելու համար որոշել է, որ կարող է նաև ապացուցել խմելու տեսքով, իհարկե դա նորմալ ընթացակարգ չի, էլի եմ ասում, եթե ինչ-որ մեկը ոչ պրոֆեսիոնալ է իր պաշտոնական պարտականությունները կատարել, պետք է ենթարկվի պատասխանատվության։ Տեսակների արձանագրությունը ուսումնասիրել եք, կա այդ ամեն ինչը ֆիքսված։ Այո, ամեն ինչը ֆիքսված է, արդեն քննություն արվում։ Ես նկարագրեցի այն ինչ, տեսանյութում ոչ ամեն ինչն է բնականաբար երևում։ Ամեն դեպքում պրոցեսը հիմնականում երևում է, բայց այս պահին արդեն կա քրեական վարույթ, քնչական կոմիտեն բոլոր հանգամանքները կփարձի, ես էլ չեմ կարող մեկնաբանել ավելին, քան ասացի։ Եկամտահարկի վերադարձը հարկվելու է, թե ոչ։ Քանի որ նախաձեռնությունը պետական եկամտների կոմիտեինը չի, խնդրում եմ մեզնից այդ պարզաբանումը չուզել, որքան գիտեմ։ Եկամտահարկը դուք եք վերադարձում արդյոք։ Մենք ենք վերադարձում, իհարկե։ Հա, ես ֆինանսների նախարարության փայլուն ուղեղներն են, այսպես ասած, դա արել է, այսպես։ Բայց ինչ ենք մենք մարդկանց ովքեր միայն դրական բան եմ ասում, շատ փայլ։ Լավ, եթե դրական է, եւ հարկա հարկել, հետո հարկա։ Եվ ֆինանսների նախարարությունը իր կայքում պարզաբանել է այդ նախագծի ապագայի հետ կապված հարցերը։ Ես եթե չեմ սխալվում, իրենք պարզաբանել են, իրենց կարծիքը արտահայտել են նաեւ հետագա քննարկումների մասով, ուրեմն խնդրում եմ իրենց։ Որպես պետք նախագա։ Ես ենթարկում եմ, որ ցանկացած գաղափար հարկային քաղաքականության մեջ կարելի է քննարկել եւ բաց ներառական քննարկում է, կտեսնենք ընթացքը։ Հիմա վերադառնանք էլի մեր թեմային, որը Վարամ Միրաքյան է երկու օր է քննարկում։ Հիմա ես չգիտեմ ինչ սերկատու անցել Ձերև Միրաքյանի միջև, գուցե ինչ-որ ազդական բաներ կասեց, ազնվորված բաներ, ակնարկներ են արվում, բայց դու տրամաբանությունը նրա ուզում եմ քննարկենք։ Ինքը ասում է, որ հենց որ տնտեսության վիճակը վատանում է, այդ առաջին գրառում, հենց որ տնտեսության վիճակը վատանում է եւ հարկային մուտքերը նվազում են, պետքը սկսում է ընկնել մարդկան բիզնեսի հետևից եւ զորով հարկ փոկել մարդկանցից։ Հիմա այսքան նայեք, թե հիմա տնտեսության վիճակը ինչ կապ ունի օրինակ հետեւյալ դեպքի հետ։ Ասենք անձը ներմուծմամբ է զբաղվում, 20 յուղեր է ներմուծում, այդ 20 յուղերի ներմուծման ժամանակ ինքը ձևակերպում է սխալ ԱՏԳ կոդով, որպեսզի ակցիզային հարկ չվճարի։ Պետք է հայտնաբերում է, նշանակում է փորձակնություն, պարզվում է սխալ ԱՏԳ կոդով է հայտարարագրված, այսինքն ակնհայտ կարող է կասկածել, որ ակցիզային հարկից են խուսափում։ Հետո մի քիչ էլ է նայում, տեսնում է, որ ազատ տնտեսական գոտում է գրանցված այդ ընկերությունը եւ զբաղվում է իբր վերամշակմամբ։ Բնականաբար նախնական հաշվարկ ենք անում պետությանը պատճառված վնասի, ուղարկում ենք քնչական կոմիտե, հաղորդում ենք ներկայացնում հանցանքի մասին ըստ էության։ Այդ կարող է այդ գործարանը։ Այստեղ տնտեսական աճի հետ ի՞նչ կապ ունի։ Տեսական գործ եմ նկարագրում, ենթադրենք, տեսական գործ եմ։